Բարի օր, սիրելի հեռուստադիտող, բարի առավոտը շարունակում է իր ընթացքը։ Հոկտեմբերի 5-ին Արենի համայնքում տեղի կունենա ամենամյա գինու փառատոնը։ Այս տարի այն կանցկացվի ազգերը հանուն խաղաղության խորագրի ներքո, ներգրավելով Հայաստանում ապրող ազգային փոքրամասնություններին։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք նախագծի կառավարիչ Լիլիթ Ծառուկյանին և Արենի համայնքապետարանի աշխատակից Սյուզան Մարգարյանին։ Բարի օր, բարի առավոտ, ինչպես եք սկսել ձեր օրը։ Շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար, որը սկսում ենք ձեզ հետ, լավ տրամադրությամբ։ Հրաշալի, մինչ անդրադառնալը փառատոնին, կուզեմ մի փոքր խոսենք առհասարակ անցկացվող փառատոնի մասին, արդեն որոշ տարին է, որ այն անցկացվում է։ Ինչպես արդեն նշեցիք, Արենի գինու փառատոնը տեղի կունենա այս տարի հոկտեմբերի 5-ին Վայոց ձորի մարզի Արենի համայնքում։ Փառատոնը անցկացվում է 16-րդ անգամ, իր շուրջ ներգրավելով գինեգործական, արտադրական և տնայնական գինեգործներին, ինչպես նաև զբոսաշրջիկներին և Արենի համայնքը սիրող այցելուներին։ Այն փաստը, որ փառատոնը անցկացվում է արդեն 16-րդ անգամ, խոսում է այն մասին, որ փառատոնը արդեն իսկ կայացել է և կայուն է և սիրված է բոլորի կողմից։ Նաև նշեմ, որ փառատոնի նպատակը իրադարձային զբոսաշրջության զարգացումն է և որը նպաստում է տեղի բնակիչների կենսամակարդակի բարձրացմանը։ Այդ մասին ավելի մանրամասն իմ գործընկերուհին կխոսի, բայց նաև նշեմ, որ եթե մենք վերադառնանք մի քանի տարի առաջ, ապա Արենի համայնքում չկային հյուրանոցային տնտեսության օբյեկտներ և շատ այլ ինչ-որ զբոսաշրջային օբյեկտներ ոչ մի տիպի չկային, իսկ այժմ, եթե մենք գնանք Արենի, ապա կտեսնենք տասնյակ հյուրանոցային տնտեսության օբյեկտներ, գաստրոբակեր։ Փառատոնը նպաստել է, կուզեմ նաև նշեմ այն փաստը, որ փառատոնը իր ազդեցությունն է ունենում ոչ միայն հենց Արենի համայնքում, այլ նաև այդ ազդեցությունից օգտվում են հարակից համայնքները ևս, և կարող եմ նաև նշել, որ Սյունիքի մարզը ևս իր այդ ազդեցությունից օգտվում է, քանի որ մեր տուրօպերատորները, եւ որ փաթեթներ են կազմում դեպի Արենի փառատոն, անպայման ներգրավում են և Սյունիքի մարզը, այսինքն գալիս են Գորիս, Տաթև, հետո գալիս են Նորավանք ու գալիս արդեն Արենի փառատոն, ամբողջովին մնում են այստեղ, կամ հակառակը գալիս են Արենի փառատոն, գնում են արդեն Սյունիքի մարզ և այնտեղ գիշերակաց անցկացնում, այսպիսով մեր փառատոնը մեծ ազդեցություն ունի և տեղի բնակիչների համար, և հարակից համայնքների և մարզերի համար ևս։ Առհասարակ, ինչպես է առաջացել փառատոնի անցկացման գաղափարը և ինչու է ընտրվել հենց Արենին։ Ես կարծում եմ, որ նաև իհարկե ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ Վայոց ձորի մարզը շատ հարուստ մշակութային և պատմական ժառանգություն ունի, և Արենին իր ուրույն տեղը ունի, հա, այդ ամբողջ ժառանգության մեջ։ Եվ գաղտնիք չէ, որ 2011 թվականին Արենի մեկ քարայրում, թռչունների քարանձավում գտնվել է աշխարհի ամենահին կոշիկը և աշխարհի ամենահին հնձանը, 6000 տարվա պատմություն ունեցող հնձան, այնտեղ գտնվել են կարասներ, ամաններ, որոնց մեջ գինի է պահվել, գտնվել է նաև խաղողի կորից, որը վկայում է այն մասին, որ գինեգործությունը սկիզբ է առել, ինչպես սիրում են ասել արենցիները, հենց Արենից է սկիզբ առել գինեգործությունը, և քանի որ արենցիները շատ մեծ ակտիվությամբ, ընտանիքներով են զբաղվում գինեգործությամբ, կարծում եմ, որ հենց փառատոնի նպատակներից մեկն է եղել, որ հանրահռչակվի գինեգործությունը ամբողջ աշխարհում, ոչ միայն Վայոց ձորում, այսինքն Արենին և Հայաստանը դիտվի որպես գինեգործության բնորան, կենտրոն, գինեգործության զբաղվող առաջատար երկրներից մեկը։ Համայնքի 90%-ը գինեգործությամբ է զբաղվում, բոլոր տներում արտադիր, եթե արդեն չունեն արտադրություն, գոնե տնայնագործության մակարդակում գինու ինչ-որ գործ են անում։ Այս տարվա խորագիրն է ազգերը հանուն խաղաղության, ինչու եք հանդես գալիս այս խորագրով և ինչ նպատակ ունի այն։ Քանի որ երկու տարի ցավալի պատճառներով չենք կարողացել իրականացնել փառատոնը, այդ իսկ պատճառով այս տարի ընտրել ենք այդ խորագիրը ազգերն հանուն խաղաղության միջոցառմանը, մեծ պատիվ ունենք ներգրավելու Հայաստանում գործող ազգային փոքրամասնություններին։ Իրենք ներկայանալու են առանձին տաղավարներով, ներկայացնելու են իրենց մշակութային ժառանգությունները, հանդես են գալու իրենց երգով, պարով, նաև մասնակցելու են փառատոնի պաշտոնական բացման արարողությանը, որը ժամը 1:30-ին է տեղի ունենալու
բոլորը զամբյուղով խաղողներ են մոտեցնելու, լցնելու են խաղողի մզարանի մեջ և ընդեղ ազդարարվելու է, որ փառատոնը սկսվեց, ինչպես նաև իրենց ձեռքերում լինելու են աղավնիներ, որոնք բաց կթողնեն երկինք և ի նշան խաղաղության, այո։ Նաև նշեմ, որ տարածքում լինելու են մեր հայրենակից արցախցիների տաղավարները ևս, իրենք ևս ներկայացված են լինելու, ներկայացնելու են իրենց մշակույթը, ինչպես նաև ելույթ կունենա մեր բեմում Արցախի երգի ու պարի համույթը ևս։ Հրաշալի, փաստորեն, փառատոնն այս անգամ նաև համեմվելու է ժինգյալով, հացով, այդ բույրով, համով, հրաշալի, ազգային փոքրամասնությունների որ համայնքներն են ներգրաված փառատոնին։ Լինելու են Բելարուսի ներկայացուցիչները, ուկրաինացիներ, եզդիներ և քրդեր։ Արդեն 16-րդ անգամ փառատոնն անցկացվում է, որքանով է արդարացնում ձեր սպասելիքները, մասնարպես այդ համայնքային զարգացման մասով, դուք արդեն նշեցիք, որ մինչ փառատոնի անցկացումը չկային, հա, օբեկտներ, հյուրընկալության, հյուրատներ, գաստրոբակեր և այլն, և այլն, ամեն դեպքում արդեն 16-րդ անգամ անցկացնելուց հետո այդ ակտիվությունը, այդ շարժը տարեցտարի դուք նկատում եք, որ ավելի ակտիվ է զբոսաշրջային հոսքերի առումով ևս։ Այո, իհարկե, իհարկե այսօր անցկացվող կինո փառատոնը չենք կարող համեմատել տարիներ առաջ անցկացվող փառատոնի հետ, փառատոններ չկոչենք, դա երևի բերքի տոն, հա, ինչպես որ ընդունված էր նախկինում։ Առաջին անգամ փառատոնը անցկացվել է 2004 թվականին, 2006 թվականին, 2008 թվականից արդեն Արենի փառատոն հիմնադրամն է արդեն սկսել բախվել փառատոնով։ Եվ յուրաքանչյուր նման խոշոր իրադարձություն, յուրաքանչյուր խոշոր փառատոն իհարկե անհրաժեշտություն է բերում նաև ենթակառուցվածքների զարգացում։ Դա արդեն տրամաբանական է, հա, կարծես, եթե նախկինում փառատոնին մասնակցում էր 4-5 գինեգորդ, հիմա արդեն այս տարի ես, եթե չեմ սխալվում, Լիլիթ ինձ կուղի 28 գինեգորդ գինու արտադրության զբաղ արտադրական գինեգորդներ են լինելու, մեծ ամասնությունը լինելու են Վայոց ձորի մարզի ներկայացուցիչ ընկերությունները, ինչպես նաև այլ մարզերից, թե եւ նաև լինելու են Արենի համայնքի տնայնագործական բոլոր գինեգորդները, ովքեր գինի են արտադրում։ Այս մասով ուղղակի նաև ավելացնեմ, որ եթե մի քանի տարի առաջ տնայնագործական գինիները վատ որակի էին, այժմ իրենք կրթվում են և աշխատում են, որպեսզի իրենց գինին լինի որակյալ, և եթե նաև մի ժամանակ այդ գինիները վաճառում էին Coca-Cola-ի շշերով առանց պիտակների, այժմ արդեն կրթված են և սովորել են, որ պետք է ամեն ինչ լինի կոկի, գեղեցիկ, քանի որ դա ևս նպաստում է իրենց արտադրանքի ճանաչելիությանը, վաճառքներին։ Մտածում են արդեն, ասինքի մատուցվող ապրանքի որակի, նաև ապրանքային տեսքի մասին են մտածում, Արենիում հիմա գործում է 30, Արենի համայնքում իր 9 բնակավայրերով գործում է 30 հյուրատուն, երբ որ անցկացում էր առաջի փառատոնը, այո, չկար, ընդհանրապես հյուրատուն չկար, և արենցիները չէին էլ կարող պատկերացնել, օրինակ, որ կարող է իրենք հիմնեն գաստրոբակ, իսկ հիմա Արենիում գործում է 5 գաստրոբակ, նաև խաղողի այգիներն են ավելացել Արենիում, այսինքն այդ տնտեսական ակտիվությունը և նաև զբոսաշրջիկների թիվն է ավելացել, բացի փառատոններին այցելելուց նաև այդ ակտիվությունը կա փառատոններից հետո, դրանից առաջ, այսինքն նաև այդ պատմամշակութային հուշարձաններն են շատ Արենիում, մարդը եթե գալիս է, ինչպես նշեց Լիլիթ, զբոսաշրջիկը գալիս է, անպայման նորավանք պետք է այցելի, պետք է գալիս է, չի սահմանափակվում միայն Արենի համայնքով, դրանից շահում են նաև ողջ Վայոց ձորի մարզը, նման փառատոններն իհարկե շատ կարևոր են մեզ համար, Արենի համայնքի համար, և Արենի համայնքապետարանն էլ մեծ ակտիվությամբ և մեծ ջանքերով, այսպես համատեղ Արենի փառատոն հիմնադրամի հետ ամեն տարի, տարեց տարի ավելի, այսպես ավելի ոգևորությամբ են պատրաստվում Արենի գինու փառատոնին։ Եվ բացի այդ, բնակիչները ևս շատ ոգևորված են, և իրենց համար սա տոն է, իրենք մեծ հանդավառությամբ պատրաստվում են այս օրվան։
Սպասված տոն է։ Ահա մենք ասում ենք ընդհանրը փառատոն, բայց այդ ընդհանրը փառատոնը այս տարիների ընթացքում մարդկանց կյանքի որակ է փոխել։ Տեղացիների կյանքի որակ է փոխվել, ընկալումներ են փոխվել եւ ինչու՞ չէ, պետք է հպարտորեն նշենք, դուք նշեք ձեր դիրքից նաեւ, որ վստահ եմ, որ արտագաղթի թիվը քչացել է ընդ որում թե երկրից լքելու, թե ավելի մայրաքաղաքի կողմ գալու, որովհետեւ մարդիկ տեղում արդեն իսկ ունեն իրենց հետաքրությունները եւ իրենք զբաղվում են նրանով, ինչը որ սիրում են ու ինչը բնորոշ շե իրենց կենցաղին։ Եվ ինչու՞ էս լավ նվաճում է։ Այո, եկամուտ է բերում եւ սա լավ նվաճում է։ Այո։ Ես մի բան եմ ուզում պարզապես նշել, որ քանի որ Արենի համայնքը ինքը Արենի բնակավայրը համարվում է սահմանամերձ բնակավայր, շատ կարևոր է նման փառատոնների, նման միջոցառումների անցկացումը, ինչու՞, որովհետեւ երբ որ խոսում ենք տնտեսական աճի, տնտեսական ակտիվության մասին, խոսում ենք նաև համայնքը չլքելու մասին, պահելու, եթե համայնքը պահում է բնակիչը, եթե բնակիչը լքեց համայնքը, դա շատ իհարկե ցավալի է մեզ համար, բայց տնտեսական ակտիվությունն էլ է նպաստում նա, որ մարդ ուղակի չլքի հա համայնքը, բացի դրանից Արենիում հիմա շատ մեծ շինարարական աշխատանքներ են իրականացվում, շատ մեծ ծրագրեր կան, մեծ ներդրումներ կան, իհարկե նման փառատոններն ազդում են նաև դրա վրա, որտեղ Արենի ներկայանալի համայնք է, հա։ Նաև ավելացնեմ, որ արդեն այն փողոցները, որտեղ որ անցկացվում է փառատոնը, արդեն իսկ քիչ է։ Հիմա արդեն մտածում ենք, որ մյուս տարիների համար պետք է արդեն այլ փողոց եւս ներգրավենք փառատոնի ընթացքում եւ արդեն գյուղի ամբողջ բնակիչները կարծում եմ կմասնակցեն եւ կօգտվեն փառատոնից։ Իսկ այս ամենը իրոք որ շոշափելի ձեռք բերում է մեր հայ իրականության մեջ, երբ կարող են մնալ, աշխատել այստեղ, հաճույք ստանալ իրենց աշխատածից, ներկայացնել թե իրենց, թե Հայաստան առաջ հրակ աշխարհին։ Զբոսաշրջային հոսքերի մասով ինչպիսի սպասելիքներ ունեք այս տարի։ Մենք միշտ փառատոնից 8 ամիս առաջ սկսում ենք աշխատել միջազգային տուրօպերատորների հետ, որպեսզի կարողանանք մեծ զբոսաշրջային հոսք ներգրավենք դեպի Հայաստան, դեպի Արենի։ Թվով կարող եմ ասել, որ մոտ այցելուների 30-ից 40% զբոսաշրջիկների ենք սպասում։ Բացի այն, որ մենք ենք աշխատում, նաև շատ օտար երկրացիներ մեզ գրում են նախապես մի քանի ամիս առաջ մեր էջին, որ իրենք ուզում են անպայման այցելեն Արենի փառատոնին եւ իմանում են օրը, ժամը, որպեսզի կարողանան իրենց այցելության մեջ անպայման այցելեն Արենի գինու փառատոնին։ Նաև նշեմ, որ եղել է դեպքեր, որ տարբեր երկրներից եկել են զբոսաշրջիկներ, ծանոթացել են Արենի համայնքում, կազմել են ընտանիք ու հետո մի քանի տարի հետո վերադարձել են կրկին Արենի եւ մեզ այդ մասին այդ լուրը հայտնել են, դա եւս շատ հետաքրքիր է։ Ահա, եւ խոսեցինք ամեն ինչից, բացի նրանից, թե համայնքը իր ուժերով է անցկացնում փառատոնը, թե այլ աջակիցներ եւս կան։ Ամեն փառատոնը իհարկե ներգրաված է այս ամեն ինչում, առանց համայնքի, առանց բնակիչների ներգրավվածության բնականաբար չէր կարող տեղի ունենալ փառատոնը, բայց նշեմ, որ այս տարի ունենք աջակիցներ, մեր աջակիցներն են Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարությունը, առաջին անգամ մեր աջակիցներից է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունը իր տնտեսական հիմքեր հանում դիմակայուն Հայաստանի ծրագրի շրջանակներում եւ Վենտուրա իրադարձային զբոսաշրջության հիմնադրամը։ Ահա, հրաշալի, եւ մեր զրույցի վերջում կուզեի նաեւ մի փոքր խոսեինք առաջիկա ծրագրերից, մինչեւ տարեվերջ համայնքում միջոցառումներ սպասվում են։ Այո, այս տարի ես կարող եմ ասել, որ Արենի համայնքում փառատոնային տարի է, փառատոնային ամառ եւ աշուն է սպասվում։ Պիտի նշեմ, որ համայնքում անցկացվում է երկու խոշոր, իհարկե, փառատոն, դա Արենի գինու փառատոնն է, որը չեմ վախենա ասել, Հայաստանի ամենամեծ եւ ամենակայացած փառատոններից մեկն է։ Գաթայի փառատոնը, որը այս տարի սեպտեմբերի 21-ին անցկացվեց, այստեղ էլ մենք զբոսաշրջիկների բավականին մեծ թիվ ունեցանք, մոտ 5000-ից ավելի զբոսաշրջիկներ եղան։ Ուզում եմ նշել մեկ այլ փառատոնի մասին։ Արենի համայնքապետարանում այսպեսի շատ գեղեցիկ ավանդույթ է ձևավորվել, յուրաքանչյուր բնակավայր ունի իր տոնը, փառատոն չասենք, տոն, հա, որպես այդպեսին։ Ռինդ բնակավայրում մենք այս տարի հունիս ամսին ունեցանք փառատոն, որը շատ լուրջ հայտ է ներկայացրել դառնալու
մեծ փառատոն, այսպես է տեղ ցկայացվում է ազգային ավանդական ելի գերակրատեսակներ, երկեր, բարեր, ժառանգություն է ներկայացնում Արենի համայնքի։ Ունենք եւս երկու միջոցառում՝ Չիվա եւ Արփի բնակավայրերում, այնպես որ ակտիվ աշուն է սպասում, համեցեք Արենի համայնք, համեցեք գինու փառատոնին հոկտեմբերի 5-ին։ Այո, Վայոց ծորի մարտ, Արենի համայնք, ժամը 11-ից մինչև ժամը 3-ը 8-ը։ Նաև այս մասով նշեմ, որ մենք միշտ մինչև ժամը 5-ն ենք իրականացնում, սակայն այս տարի երկարաձգել ենք եւ մինչև ժամը 8-ը կարող եք գալ եւ վայելել։ Հրաշալի, շնորհակալ եմ զրույցի համար ու վստահ եմ, որ համայնքային զարգացման այն տեսլականը, որն ունեք, ի կատար կացվի։ Սիրելի հեռուստադիտող, եւս մեկ անգամ ես հիշեցնեմ, որ Արենի համայնքում է անցկացվելու գինու փառատոնը հոկտեմբերի 5-ին, առավոտյան ժամը 11-ից մինչև երեկոյան 8-ը։ Իսկ այժմ ձեզ կմիանա իմ գործընկեր Անահիտ Ղազարյանը իր պատմական դաթարով։